եթերում լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Քրիստինե Սուրբեսյանը, բարի երեկո, մեր եթերում առաջարկ ունեմ դիտել։ Հայաստանը պետք է վերածվի բարձր տեխնոլոգիական երկրի, վարի բարձր աշխատավարձերի քաղաքականություն։ Վարչապետն այցելել է Երևանի պետական համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետ։ Հրաժարական տալու ուղիղ 1 տարին լրանալուց ընդամենը 1 օր առաջ Սերժ Սարգսյանը խոսել է, երբ գնալ ակտիվ գործողությունների, ինչ է խոսել ՀՀԿ ղեկավարը նորաթուխ կուսակիցների հետ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը նոր նախագահ ունի։ Հակամոնոպոլ մարմինը 10 տարի ղեկավարած Արտակ Շաբոյանին կփոխարինի Գեղամ Գևորքյանը։ Մարտի 1-ից 11 տարի անց խորհրդարանը քննարկում է դժողների նյութական աջակցություն տրամադրելու հարցը։ Օգնության չափն ու կարգը թողնվում է կառավարության հայեցողությանը։ Քոչարյանի, Օհանյանի, Խաչատուրովի և Գևորքյանի հատուկ քնչական ծառայությունում քննվող քրեական գործից անջատված մասով նախաքննությունն ավարտվել է։ Գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազին։ Ինչ պահանջներ ունեն Նոր Հայաստանի պատգամավորները հեռուստատեսության և ռադիոյի նոր հանձնաժողովից, պետք է արդյոք քնելուց առաջ լսել պետական օրներքը։ Արժե արդյոք քաղաքացի օրը նշելու համար ծախսել 124 միլիոն դրամ և ինչ կարծիք ունի ազգային ժողովի նախագահ իր ընկեր Դավիթ Սանասարյանի գործի մասին, ճեպազրույց խորհրդարանի միջանցքում։ Հանդիպում Վարգավաճ Հայաստան կուսակցության և Վիետնամի կոմկուսի միջև։ Գագիկ Ծառուկյանը պատրաստակամություն է հայտնել աջակցելու Վիետնամցի ներդրողներին Հայաստանում բիզնես գործունեություն ծավալելու համար։ Ինչպես աջակցել փոքր միջին ձեռնարկություններին։ Հայաստանի 60 համայնքում գործող 100 ֆերմերներ 15,000 դոլար դրամաշնոր կստանան։ Շոուն տեղափոխվեց իրականություն, Ուկրաինայի պատմության մեջ աննախադեպ քվե և մասնակցություն ապահոված ժողովրդի ծառային շնորհավորում են և գործակցելու պատրաստակամություն հայտնում։ Սև Սուրբ Զատիկ Շրի Լանկայում ահաբեկությունների ալիքը 200-ից ավելի մարդու կյանք է խլել, երկրում արտակարգ դրություն է հայտարարված։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել հանգամանալից։ Արցախի հարցի սեփականատերը ժողովուրդն է։ Այսօր Երևանի պետական համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետի դասախոսների հետ հանդիպմանն ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա ընդգծել է հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ երկարաժամկետ պատկերացում ունենալու կարևորությունը։ Տնտեսագետ դասախոսների հետ հանդիպմանը երկրի ղեկավարն անդրադարձել է նաև տնտեսական հեղափոխության քայլերին, խոսել Հայաստանում պարտադիր կրթություն ստանալու անհրաժեշտության մասին։ Հայաստանը պետք է վերածվի բարձր տեխնոլոգիական երկրի, լինի բարձր որակավորման աշխատուժի կենտրոն, ասել է վարչապետը։ Նա նաև ընդգծել է, որ կառավարությունը պետք է վարի բարձր աշխատավարձերի քաղաքականություն։ Հանդիպման մասնակիցներից ոմանք դժգոհել են իրենց նկատմամբ կառավարության վերաբերմունքից։ Այդա Կարապետյանի տեսանյութը։ Տնտեսագետների հետ հեղափոխության թեմայով կառավարության որդեգրած տնտեսական հեղափոխությունը պետք է իրականացվի նույն սկզբունքով, ինչ անցած տարվա ապրիլյան իրադարձությունները։ Վարգավաճ Հայաստան կուսակցության նախկին պատգամավոր Վարդան Ոստանջյանը պահը բաց չթողեց, քաղաքականն իրականացավ ապելության ու անհանդուր ժողականության ֆոնին։ Հիմա ինչն են կատելու։ Մարդկանց հոգեբանություն պետք է փոխվի, ժամանակ է դարձել։ Այդ տվածքով ես չեմ կարծում, որ դրան նույն բաներն են։ Ո՞նք է մտածում այս հարաբերյալ։ Մենք տնտեսական հեղափոխության պարագայում ապելության նոր օբյեկտ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, որ մենք սկսենք ապել մեր աղքատությունով։ Մենք սկսենք ապել պատեն, եւ մենք մարդկանց առաջարկում ենք, որ մարդիկ իրենք իրենց աղքատությունը ապեն եւ դա դարձնեն ապելության թիմի քիլը։ Կառավարության ծրագրերը պետք է լինեն հստակ ու ուղենշված, ինչ ենք ուզում ու ինչ պատկերացում ունենք երկրի զարգացման վերաբերյալ։ Վարչապետին հարց ուղղելիս ասաց պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետի դասախոսներից մեկը։ Օրինակ 100 տարի հետո մենք որպես ազգ ինչ ենք լինելու։ Էլի մնալու ենք որպես գործիք տարբեր խաղացողների ձեռքում։ Դասախոսը սրտնեղեց ու զայրույթն արտահայտեց կառավարության պահվածքից։ Երկրի զարգացման մի քանի ծրագրեր է ուղարկել կառավարություն, ու այդպես էլ պատասխան չի ստացել, թեկուզ բացասական։ Կարելի է հետադարձ չափը ամրապնդել և ավելի օպերատիվ առաջացնել։ Հետադասկապի կապված խնդրին կառավարությունը դիմացել եմ առաջին օրից, նաև դա պատճառը, որ ես այսպիսի քննարկումների և շփումների հնարավորությունը հնարավորինս շատ փորձում եմ օգտագործել։ Կառավարության ղեկավարը ապագայի պատկերացումների մասին խոսելիս անդրադարձավ նաև Ղարաբաղի հարցին։ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ եթե հնարավոր լիներ պատկերացնել 50 տարի անց Արցախի կարգավիճակը, ապա բոլոր հարցերն ավելի հեշտությամբ կլուծվեին։ Մենք ասում ենք, այս ինչն են ծախել, մենք ասում ենք, ինչն են ծախել, մենք ասում ենք, եթե չեն ծախել, սա կծախեն։ Մեկը գրում էր, այ հենց նոր ծախեցին բրձան։ Ես պարզ հարց եմ տալիս, իսկ ես ամբողջ խոսակցությունը ոչ միայն իմ վերաբերյալ, այլև Հայաստանի Հանրապետության բոլոր ղեկավարների վրա ինչի պետք է առնի նաև հետագայում։ Մենք ասում ենք, որ Հայաստանը պետք է լինի Ղարաբաղի անվտանգության երաշխավորը,
Եվ հաջորդ անգամ գալիս է հարց, շատ լավ սիրելի հայրենակիցներ, ուրեմն մեր երեխաները պետքա գնան բանակում ծառայել։ Եվ որ հարցը գալիս է ասել, ասում են հո, իսկ մի երեխան չգնա, հարևանի երեխան գնա։ Կամ իմ ու աղբորս երեխան չգնա, գնա հարևանի և իր աղբորի երեխան։ Միևնույն ժամանակ Նիկոլ Փաշինյանը շեշտեց, թե բնական է, որ հարց կծակի, երբ ինքը գնացել է բանակցությունների, ունեցել է պատկերացում դրա վերաբերյալ, թե ոչ։ Դուք բոլորը, երբ որ ինձ ուղարկում եք Ղարաբաղի հարցը լուծելու, բանակցելու, դուք ինձ մի անգամ չեք տալիս նայել, աղջիկ ասում եք, գնաս եւ Ղարաբաղի հարցը կլուծես այսպես։ Բացի սահմանները պետությունն ապահով է ու զարգացող, երբ ունի կիրթ սերունդ, վարչապետը հայտարարում է։ Միջին վիճակագրական քաղաքացին պետք է պարտադիր ունենա բարձրագույն կրթություն, 3 օտար լեզվի տիրապետի ու 3 տարվա մասնագիտական ստաժ ունենա։ Տեղից արձագանք եղավ։ Դա քիչ է, առնվազն 2 տղա էլ պետք է ունենա։ Ինչը նշանակում է, որ դու միջև մասնագետ լինելը պետք է փող աշխատելու փորձ ունենաս։ Եվ դա նա 2 տղա։ Նիկոլ Փաշինյանը հրաժարվում է հավատալ, որ կրթություն ունեցող անձը կարող է աշխատանքի խնդիր ունենալ, եթե չի կարող աշխատանք գտնել, ապա կարող է ստեղծել։ Այդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ այսօր տեղի ունեցել խորհրդակցություն, որին մասնակցել են փող վարչապետ Տիգրան Ավինյանը, տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանը և մարզպետները։ Քննարկվել են Գարնանային գյուղատնտեսական նախապատրաստական աշխատանքների ընթացքին վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել մարզերում տարբեր ոլորտներում այս տարի նախատեսվող ծրագրերին։ Մարզպետները զեկուցել են ենթակառուցվածքների զարգացման, կառավարության և համայնքների հետ գործակցությամբ իրականացվող տարբեր սուբվենցիոն ծրագրերի ընթացքի մասին։ Վարչապետ Փաշինյանը մարզպետներին տվել է հանձնարարականներ նշված ուղղություններով ծրագրերն արդյունավետ կյանքի կոչելու նպատակով։ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ՀՀԿ գրասենյակում այսօր հանդիպել է կուսակցության երիտասարդական թևը համալրած երիտասարդների հետ։ Սերժ Սարգսյանը նորաթուխ կուսակցականներին հայտնել է, որ նրան շատ ավսելիք ունի, սակայն այժմ միայն շնորհավորելու է։ Յուրաքանչյուր ոք, ով անդամագրվում է որևէ կուսակցության, նշանակում է պատրաստ է ակտիվ մասնակցելու քաղաքական գործընթացներին։ Ձեզ հաջողություն եմ մաղթում և ցանկանում, որ այս շենքը, որտեղ տեղակայված է ՀՀԿ ղեկավար մարմինը, ձեզ համար մշտապես լինի ցանկալի վայր։ Ես կցանկանայի, որ դուք ունենայիք հստակ քաղաքացիական կեցված, ասել է Հայաստանի նախկին նախագահը։ Հանդիպման ավարտին Սերժ Սարգսյանը դիմել է ներկաներին և հարցրել, թե իրեն ինչ հարց ունեն։ Ի պատասխան երիտասարդներից մեկն ասել է՝ «Վերադարձեք»։ Երիտասարդները լայև լուսանկարվել են Սերժ Սարգսյանի հետ։ Նրանցից մեկը ՀՀԿ ղեկավարին խնդրել է սելֆի անել, նշելով, թե սա նոր սերնդի լուսանկար է։ Սերժ Սարգսյանը կատակել է ասելով՝ «Ես մի քիչ այդ մոդայից հետ եմ ընկել»։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Մենք ինչ ես հասցրել։ Ինձ մեղադրում էին, որ շուտ սկսենք ակտիվ գործողությունները, ես ասացի, որ դա իրենցից է միայն կախված։ Բայց ի՞նչ հաշվարկում ակտիվ գործողություն։ Ծրագրեր, իրազեկում, ես բացատրեցի, որ մենք կարողանում ենք շենքից դուրս գալու պահից։ Բայց որևէ ղեկավար կամ որևէ ընտրված մարդ ինքը չի կարող ուրիշներին հակառակ իրենց ցանկության մղել ակտիվ գործողությունների։ Յուրաքանչյուր կուսակցական իր ակտիվությամբ պետք է ստեղծի ընդհանուր ակտիվ շարժումը։ Այդպես չի։ Մենք երբեք ձեր ակտիվությանը չենք խոչընդոտելու, վստահ եմ, որ ձեր տեղական կառույցները երբեք չեն խոչընդոտի ձեր ակտիվությանը։ Ուղղակի այդ ակտիվությունը պետք է ուղղված լինի մեր երկրի ավելի լավը դարձնելուն, այդ ակտիվությունը պետք է լինի ընդհանուր, այսպես, հոսանքի մեջ, ընդհանուր ծրագրերի մեջ։ Իսկ ընդհանրապես կուսակցությունը դուրս էլ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր ակտիվություն են ցուցաբերում, բայց ինչպես հայտնի է, յուրաքանչյուր իր ձևով է ակտիվում։ Ես կցանկանայի, որ դուք ունենաք հստակ քաղաքացիական կեցվածք։ Այս բնագավառում ինչքան ուզում եք ակտիվանաք, բոլորս միասին։ Այնպես որ մեղադրանք չի երևի ցանկությունը, այո ջան։ Թե չէ,
Մեղադրանքը հիմա շատ է հնչում տարբեր մարդկանց բերաններից, ես չեմ կարծում, որ մեր երիտասարդները մեղադրանք պետի հնչեցնեն։ Երևի ցանկությունը։ Այո։ Շատ լավ, ինձ որևէ բան ունեք ասելու։ Շատ լավ, ես անկեղծ եմ ասում, շատ ասելիք չունեմ ձեզ, կունենամ այն ժամանակ, երբ որ բոլոր դեպքերում մի ընդհանրական խոսք կասեմ կամ պատասխանեմ շատ մեզնով հետաքրքրվող լրատվամիջոցների հարցերին, դրանից հետո արդեն ցանկացած թեմա մենք շատ հանգիստ ձեզ հետ քննարկենք։ Եթե կարելի է մեկ հարց, պարոն Սարգսյան, գրեթե մեկ տարի արդեն անցել է։ Դուք եք հանրապետական։ Ես լրագրող։ Գրեթե մեկ տարի արդեն անցել է, ինչ դուք նախագահ չեք, ինչ է փոխվել առաջին հերթին Հայաստան, որը կնշեք։ Ինչպես հայտնի է, ես բազմաթիվ լրատվամիջոցների, անկախ նրանից, ես նրանց համարում եմ լրատվամիջոցներ, թե քարոշչական գործիքներ, պատասխանել եմ, որ երբ որ ժամանակը գա, ես բոլոր հարցերին պատասխանում եմ։ Նույն բանն էլ ձեզ եմ ասում, երբ որ ժամանակը գա, բազում հարցեր խնդրեմ, կարող հարցերի քչություն լինի, պատասխանների քչություն չեն լինի։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Լավ է։ Խորհրդարանն այսօր փակ գաղտնի քվեարկությամբ գյուղատնտեսության նախարարի առաջին տեղակալ Գեղամ Գևորքյանին ընտրել է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ։ Նրա թեկնածությունը առաջադրել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ազգային ժողովի օրակարգում այսօր նաև այլ հարցեր են եղել։ Առաջարկվել են փոփոխություններ մարդկանց տրաֆիկինգի և շահագործման ենթարկված անձանց նույնացման և աջակցության, ինչպես նաև ավտոմոբիլային ճանապարհների մասին օրենքներում քննարկվել է ԵԱՏՄ Չինաստան համաձայնագրի վավերականացման հարցը 2008 թվականի մարտի 1-ից 2-ը տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության մասին նախագիծը։ Խորհրդարանը նաև ընդունել է նախորդ շաբաթ քննարկված մի շարք օրինագծեր։ 95 կողմ 26 դեմ ձայների հարաբերակցությամբ խորհրդարանը փակ գաղտնի քվեարկությամբ ՏՄՊՊՀ նախագահ ընտրեց Գեղամ Գևորքյանին։ Կողմ 95 դեմ 26 Ազգային ժողովը քննարկեց մարդկանց տրաֆիկինգի և շահագործման ենթարկված անձանց նույնացման և աջակցության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախորդ օրենքով նախատեսվում էր միանվագ դրամական հատուցում տալ նույնացված տրաֆիկինգի զոհին, ապա այս օրենքը նախատեսում է, որ այդ միանվագ դրամական օգնությունը կարող է հասնել նաև երեխային իր օրինական ներկայացուցչի ներկայությամբ։ Հիմնական զեկուցող սոցապնախարարի տեղակալին հարցուղեց պատգամավոր Գևորգ Պետրոսյանը։ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի արդյոք օրենք կամավոր աշխատանքի մասին, թե ոչ, ինչ լուծում ունեն այնտեղ երեխաների աշխատանքային տրաֆիկինգի հարցերը։ Աշխատանքային տրաֆիկինգի հետ կապված հիմա այս պահին քննարկումների փուլում ենք։ Ես ձեզ չեմ կարող ինչ-որ կոնկրետ բան ասել։ Երևանում մերսման սրահների անվան տակ բազմաթիվ գործողություններ են կատարվում, որոնք լուրջ ուսումնասիրության կարիք ունեն, մտահոգություն հայտնեց Սերգեյ Բագրատյանը։ Առաջարկում եմ, որպեսզի ուսումնասիրի ձեր կառույցը այս երևույթը և արգելող դրույթների մեջ, նաև տրաֆիկինգի մեջ նշել Երևանում գործող մերսման սրահներն և հնարավորինս արագ փակել այդ տրաֆիկինգի օջախները։ 18 թվականին 9 քրեական գործ է հարուցվել, որից 2-ը կարճվել է, 1-ը վերակավորվել է եւ 6-ից միայն 1-ն է սեղական շահագործման հիմքով եղել։ ԲՀԿ խմբակցության քարտուղար Արման Աբովյանը ներքին տրաֆիկինգի օրինակներ բերեց, ընդգծելով, որ խմբակցությունում շարունակելու են տրաֆիկինգի դեմ պայքարին ուղված քայլերը։ Ես ականատես եմ եղել, երբ որ Ալմաստի կամրջի տակ 3 արտասամանցի, ում խաբել էին, բերել էին այստեղ աշխատելու համար, բնակվում էին անմարդկային պայմաններում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ֆրակցիան այդ հարցը անպայման կքննարկի, նախաձեռնություններով հանդես գանք։
Տրանսպորտի փոխնախարար Բագրատ Բադալյանը ներկայացրեց ավտոմոբիլային ճանապարհների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Գործող օրենքով արգելվում է ընդհանուր օգտագործման ճանապարհներով ծանրակաշ տրանսպորտի երթևեկությունը Հայաստանի տարածքում, որի առավելագույն զանգվածն ավելի է 44 տոննայից, իսկ մեկ սրնու վրա անկնող բեռնվածքը 11.5 տոննա է։ Ներկայացված նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը վերապահել թույլտվության տրամադրման կարգի, տրանսպորտային միջոցների թույլատրելի առավելագույն զանգվածի և մեկ սրնու վրա ընկնող բեռնվածքի, ինչպես նաև մեծ եզրաչափերի առավելագույն չափերի սահմանման լիազորությունները։ Միքայել Մելքումյանը հետաքրքրվեց, որքան ավտոմեքենայի ներկրվել Հայաստան։ Այս պահի դրությամբ կարող եք ասել թվականակը մեր հանրապետությունը ինչքան ավտոմեքենայի ներկրվել, և երկրորդ հարցը, գիտեք, որ 20 թվականի հունվարի 1-ից հայտնի մաքսատուրքերի գանձման համակարգը փոխվելու է, և մենք ունենանք պրոբլեմ կապված գնագոյացման հետ։ Հանուր ավտոմոբիլային ավտոմեքենաների ներկման քանակի հետ դժվարանամ ցուցանիշ տվյալ պահին ներկայացնեմ, ասեմ, որ տվյալ օրենքի նախագծով որևիցե սահմանափակում այդ ներկված մեքենաների համար չի նախատեսվում։ Ես ձեզ առաջարկում եմ, որ դուք գոնե շաբաթը մեկ անգամ համակարգում եք, չէ՞, այդ ավտոմոբիլային ոլորտը ստերույթի որպես նախարարի տեղակալ։ Ձեր մոտ խնդրեք և ունենաք այդ օպերատիվ ինֆորմացիան, թե քանի մեքենա է ներկրվում, նաև ձեր նախարարությունում քննարկեք, որպես պրոֆիլային հանձնաժողովի նախագահի մասում դիմելու փոխվարչապետին առնվազն, որը զբաղվում է ԵԱՏՄ խնդիրներով, որպեսզի մենք, ես արդեն պատրաստ եմ նամակը վարչապետին, որ պետք է դիմենք, որ նաև ԵԱՏՄ-ում բարձր քաղաքական մակարդակով այս հարցին արձագանքվի։ ԵԱՏՄ անդամ երկրների ու Չինաստանի միջև առաջարկում է տնտեսական և առևտրային համաձայնագիր վավերացնել։ Տնտեսական զարգացման և ներդրումների փոխնախարարն ասաց, կստեղծվի համատեղ կոմիտե նախարարների մակարդակով նաև տեղեկատվական կենտրոններ։ Համաձայնագիրը կրում է ոչ արտոնյալ բնույթ և մաքսատուրքերի նվազեցում չին է ենթադրում։ Չինաստանը որևէ երկրի հետ մաքսատուրքերի նվազման մասին համաձայնագիր չունի, ասաց տնտեսական զարգացման և ներդրումների փոխնախարարը։ Հարակից զեկուցողի խոսքով համաձայնագիրը ԵԱՏՄ երկրներին որևէ արտոնյալ ռեժիմ չի տալիս, այլ ստարտ է ապահովում։ Սա ուղղակի ոնց որ մի ստարտ է ապահովում, որ որոշակի պայմաններ ստեղծի հետագայում զարգացնելու հարաբերությունները Չինաստան-ԵԱՏՄ։ Ես կասեի նաև սա լուրջ և շատ մեծ քաղաքական նշանակություն ունի, որովհետև պատկերացրեք, որ արդեն թվականակով, երբ որ մենք ասում ենք 500 միլիոնանոց եվրո միության շուկան կամ 200 միլիոնանոց եվրասիական, սրան գումարվի Չինաստան, Իրան, սա լրջագույն մի այսպես մաս է առանձնացնում աշխարհում դրանից բխող իր արդյունքներով։ Խորհրդարանը քննարկեց նաև Ալեն Սիմոնյանի և Լենա Նազարյանի 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևանում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության մասին օրենքի նախագիծը։ Ըստ նախագծի աջակցություն տրամադրվելու է նշված իրադարձությունների ժամանակ ստացված վնասվածքի պատճառով զոհված կամ մահացած անձի իրավահաջորդի կարգավիճակ ունեցող անձին և այն անձին, որի առողջությանը պատճառվել է ծանր կամ միջին ծանրության վնաս։ Աջակցության ձևը կարգը սահմանելու է կառավարությունը, Լուսավոր Հայաստանից Գևոր Գորգիսյանը հարցրեց, ինչ չափի փոխհատուցման մասին է խոսքը։ Այս պահին չեմ կարող ասել, աջակցության տրամադրման ձևն էլ կարող է միայն ֆինանսական չլինել, հենց վաղվանից կառավարությունում սկսելու են քննարկել այս հարցը։ Ծանր և միջին ծանրության աստիճանի մարմնական վնասվածքներ ստացել են 63 անձ։ Ազգային ժողովի նախագահը պատմեց այդ շրջանի հիշողություններից, նկատեց, անցած տարի այսօրն էլ էին մարտի 1-ով սպառնում։ Սիմվոլիկ ստացվեց, որ այս օրենքի նախագիծը մենք քննարկում ենք այս օրը։ Կլոր 1 տարի առաջ այս օրը Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող անձը ողջ աշխարհի առջև սպառնաց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ասելով, դուք դասեր չեք քաղել մարտի 1-ից։ Արդարադատության նախարարը չբացառեց, որ տուժածների թիվը կամ նրանց ստացած վնասվածքների ծանրության աստիճանը փոխվի և ավելի շատ մարդ փոխհատուցում ստանա։ Սա վնասի հատուցում չէ և որևէ կերպ չպետք է խառնել վնասի հատուցման հետ։ Սա չափազանց կարևոր է, որպեսզի հանկարծ որևէ շփոթ չառաջանավ, այլապես կհանգեցնի այս անձանց իրավունքների խախտման։ Փոխհատուցում կստանան նրանք, ովքեր քրեադատավարական կարգով են նման կարգավիճակ ստացել, իսկ մարտյան դեպքերի հետևանքով մահացած անձանց ծնողների մահանալու դեպքում իրավահաջորդի կարգավիճակ ստանում է նոր անձ։ Վոլոդիա Հովսեփյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։
Հատուկ քննչական ծառայությունը տեղեկացնում է, որ 2008 թվականի մարտի 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում Երևանում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործից անջատված մասով նախաքննություն ավարտվել է։ Հայաստանի պաշտոնաթող նախագահ Ռոբերտ Քոչարյանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը զբաղեցրած Սեյրան Օհանյանի, պաշտպանության նախարարի տեղակալի պաշտոնը զբաղեցրած Յուրի Խաչատուրովի և նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը զբաղեցրած Արմեն Գևորքյանի վերաբերյալ քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկողություն իրականացնող դատախազին այն դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվում է սահմանադրական կարգը տապալելու և առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու մեջ։ Սեյրան Օհանյանը և Յուրի Խաչատուրովը մեղադրվում են սահմանադրական կարգը տապալելու, իսկ Արմեն Գևորքյանը սահմանադրական կարգը տապալելու նոժանդակելու, առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու և հանցավոր ճանապարհով ստացված գույքը օրինականացնելու մեջ։ Վերադառնանք խորհրդարան, որտեղ օրվա երկրորդ կեսին նախորդ տարվա գործունեության հաշվետվությունն է ներկայացրել հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի նախագահը։ Արձագանքելով պատգամավորների հարցերին, Տիգրան Հակոբյանն ընդգծել է, մինչև պետությունը հանրօգուտ հաղորդումների անհրաժեշտություն չզգա և չմիջամտի, բնակավարում ոչ մի լավ բան չի ստացվի, իսկ հանձնաժողովի արդյունավետ աշխատանքի համար անհրաժեշտ են օրենսդրական փոփոխություններ։ Տիգրան Հակոբյանի խոսքով կա անհնացած և անտրամաբանական կարգավորումներ, որոնք պետք է փոխել։ Հրահ ղեկավարը դեմ է գիշեր օրներ միացնելուն։ Օրվա երկրորդ կեսին ազգային ժողովի ամբիոնին մոտեցավ հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի նախագահը տարեկան զեկույցով, ասաց 2018-ի մայիսից վերացված է իշխանության միջամտությունը Հայաստանում գործող հեռուստաընկերությունների և ռադիոընկերությունների ներքին գործերին, և միակ կարգավորող մարմինը հրահն է։ Մայիսից արդեն վերացվել է այդ Դաբրոների ինստիտուտը, Պատասխանատուների ինստիտուտը, երբ որ ցանկացած գործողություն հեռուստառադիոընկերություններում, կլինի դա բաժնեմասի վաճառք, կլինի դա նշանակումներ, հա, հանրային ռեսուրսից օգտագործումը, տենդերներին մասնակցությունը, այդ ամենը միջև չհամաձայնեցվեր և հստակցություններ չստային, չէ իրականանում, այսօր այդ ամեն ինչը վերացված է։ Վատ վիճակում են մարզային հեռուստաընկերությունները, կամ չկան, կամ չեն գործում, պատճառը գովազդատուների բացակայությունն է։ Սերգեյ Բագրատյանը կարծում է, դա խանգարում է տարածքների համաչափ զարգացմանը։ Եթե հիշում եք, վարչապետը կարևոր մեսիջ հղեց, որ մեր օրերի հերոսի կերպարում մենք կարողանանք ունենալ պարզ գյուղացու կերպար, պարզ քաղաքացու կերպար, որոնք իրենց ամենօրյա աշխատանքով են զբաղված, և դա դառնա մեր համար խորհրդանշական կերպար։ Հանրային հեռուստաընկերությունը միգուցե գերծարրաբեռնված լինելով այս պահին չի կարողանում անդրադառնալ այդ հարցերին, բայց մարզային հեռուստաընկերությունները հենց այն տեղն են, որտեղից կարելի է սկսել իսկապես նման հաղորդումներ պատրաստել։ Նախ մենք ոչով դիմել ենք բոլոր հեռուստաընկերություններին խոշոր, որպեսզի այն հետաքրքիր հանրօգուտ վարկանիշներ ունեցող հաղորդումները, որոնք իրենց պահոցում են և գրեթե չեն օգտագործում, և որոնք պահպանվում են հեղինային օրենքով, նրանք անհատույց փոխարինեն մարզային հեռուստաընկերություններին։ Այս նպատակով հանձնաժողովը նաև բանակցելու է Հայֆիլմի հետ հարուստ ժառանգությունը մարզային հեռուստաընկերություններին փոխանցելու համար։ Հանրային հեռուստաընկերությունը նույնպես պետք է բաց շտեմարան լինի։ Հակոբյանն ասաց, հանրօգուտ հաղորդումների թիվն ավելացնելու համար անհրաժեշտ է պետության միջամտությունը։ Մեր մոտ պետությունը որևէ բան չի անում, բացի պահանջելուց և մունաթից։ Դուք վատնաձերը, վատնալեզուն, վատնա, իսկ ինչ է կարել հեռուստատեսության համար։ 2018 թվականին մուլտիպլեքսատեղի գործունեության լիցենզավորման մրցույթ է հայտարվել, սակայն այն չի կայացել, ինչին որոշակի չափով դուք անդրադարձաք, քանի որ 17-18 միլիոն եվրոյի չափով ընդհանուր ծավալ է ենթադրում ներդրումների հետ կապված, և նման հայտ ներկայացնող չի եղել, նաև պետք է արձանագրենք, որ և 16 և 17 թվականներին ևս հայտարվել է և ևս չի կայացել, և ինչ հետևում ուցուններ ենք եւ երջանում անդադար հոչ ենք հայտարարելու, ինչ գործողությունների սա պետք է վերացվի։ Կապված է նրա հետ, որ այս բիզնեսը շահավետ չի ներդրողի համար։ Արդյոք առաջիկայում գովազդի գինը կարող է բարձրանալ։ Հայտնի է, որ բանը գովազդները մեր մոտ շատ էժան են, գովազդը եւ հեռուստա, կարող եք ասել համադրելի մեր երկրներում այդ գովազդի մակարդակները ինչպիսին է, եւ հետ հեղափոխական շրջանում, որ աշխուժանա տնտեսությունը եւ այլն, իհարկե դա նաեւ տնտեսական վիճակից է։ Մենք ունենք միտումներ, գովազդի գնի, ընդունենք բարձրացման։ Տեսեք, շատ խոշոր միջազգային ընկերություններ, գիտեք, որոնք գովազդ են տեղադրում, և շատ երկրների գովազդային բյուջեները հեռուստաընկերությունների ձևավորում են այդ ընկերությունների բյուջեների շնորհիվ, նրանք Հայաստանից վերջին մի քանի տարվա մեջ գնացել են։ Ինչու? Որովհետև կենտրոնները շատ ժամանակ գտնվում են Թուրքիայում, Ադրբեջանում, Ղազախստանում,
երեքն էլ ոչ, երկուսը հատկապես ոչ այդքան բարեկամական երկրներ են, և նրանք արհեստականորեն խոչընդոտում են, որպեսզի Հայաստան գան մեր նախատեսված բյուջեները։ Հեռուստատեսության և ռադիոյի համակարգում մեր հանրապետությունում ընդհանուր առմամբ ինչ ծավալի շրջանառություն մենք ունենք դրամական։ Կհամապատասխանվի միայն գովազդային բյուջեներով, կազմում է առավելագույնը մինչև 22 միլիոն դոլար, ինչը չնչին գումար է այդ բնագավառի համար, չնչին։ Անդրադառնալով կեսգիշերին Հայաստանի հիմնը հնչեցնելու պահանջին, հանձնաժողովի նախագահը նշեց, հնացած է. Դա ոչ թե դաստիարակում է մարդկանց, այն որոշ հակակրանք է առաջացնում մեր օրհներգի նկատմամբ, որտեվ պատկերացրեք միջազգային խաղը գնում, ֆուտբոլ կամ շատ հետաքրքիր սերիալ կամ մի ուրիշի հաղորդում, և կեսից երբ որ արդեն ինչ որ մեկը, հա, Մեսին պիտի գոլ խփի, ընդմիջում է և մեր բանն է գնում, օրհներգն է գնում։ Երեկոյան քնելուց առաջ օրհներգ չեն նվագում աշխարում։ Դա անում են առավոտյան, խոսքը եզրափակեց հրա նախագահը։ Իզաբելա Հովանիսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզյանի կարծիքով քաղաքացու օրը նշելու համար 124 միլիոն դրամ հատկացնելը արդարացված է։ Կարևորային կոչված է քաղաքացիական դերակատարում ունենալուն, քաղաքացի կրթելուն և ձևավորելուն։ Խորհրդարանի նախագահը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է նաև Դավիթ Սանասարյանի դեմ հարուցված քրեական գործին և նշել, որ թեև Դավիթն իր ընկերն է, բայց Նոր Հայաստանում որևէ մեկի ընկերը խնամին կամ բարեկամը լինելու հանգամանքը քնության վրա ազդեցություն ունենալ չի կարող։ Ինչու ազգային ժողովը մերժեց նախագահի առաջադրած Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուին և ինչու է Արարատ Միրզյանը ստիպված եղել հեռուստացույցը կանխիկով գնել, հարցերի պատասխանը տեսանյութում։ Հեղափոխությունը քաղաքացու զարթոնքն էր և հաղթանակը քաղաքացու անմիջական մասնակցությամբ, այդ պատճառով արժե 124 միլիոն դրամ հատկացնել քաղաքացու օրը նշելու համար, կարծում է Արարատ Միրզյանը։ Քաղաքացու տոնը, որը արդեն սահմանվել է, կոչված է նաև որոշակի քաղաքացիական կրթության դերակատարում ունենալ, հա, և քաղաքացի կրթել, ձևավորել, կայացնել ի վերջո նաև այդ ինստիտուտը, եթե այսպես շատ ծայրահեղ ձևակերպում տամ, և սրան ուղղել 124 միլիոն, կարծում եմ արժի։ Հարցը բուրըն քննադատության արժանացավ թե մամուլում և թե սոցիալական ցանցերում, նշվում էր, որ այդ գումարը կարող է ուղղվել բազմաթիվ սոցիալական խնդիրների լուծմանը։ Հայաստանի Հանրապետությունում, հատկապես սոցիալական ոլորտում, միշտ կան բազմաթիվ խնդիրներ։ Մենք կարող ենք որևէ ծրագիր չիրականացնել, եթե այսպես մի քիչ գրոտեսկ եմ անում հիմա, ծայրեղացնում եմ, մինչև վերջին, չգիտեմ, հյուղակի հարցը կամ, չգիտեմ, անոթևանի հարցը չլուծվի, այնքան էլ խոհեմ չի։ Դավիթ Սանասարյանի դեմ հարուցված քրեական գործի մասին, արդյոք հեղափոխության ակտիվ մասնակցին առաջադրված մեղադրանքի հետևանքով չի տուժի հեղափոխության վարկանիշը, հետաքրքրվում են լրագրողները։ Ես ձեռն պահ կմնայի որևէ մեկնաբանությունից, հաշվի առնելով, որ քննություն է ընթանում, ցանկացած պարագայում հեղափոխության վարկանիշը միմիայն կավելանա, այսքանը։ Արարատ Միրզոյանի խոսքով Դավիթ Սանասարյանն իր ընկերն է, բայց Նոր Հայաստանում որևէ մեկի ընկերը խնամին կամ ծանոթը լինելու հանգամանքը քննության վրա ազդեցություն ունենալ չի կարող։ Դավիթ Սանասարյանի պաշտպանները դիմել են գլխավոր դատախազին, պահանջելով վերացնել Սանասարյանին որպես մեղադրյալ ներգրավելու և նրա պաշտոնավարությունը ժամանակավոր դադարեցնելու վերաբերյալ նախաքննական մարմնի որոշումը։ Սանասարյանը և նրա պաշտպանները պնդում են, որ հարուցված գործը շինծու է։ Դավիթ Սանասարյանի իրավունքն է պնդել, և ի վերջո մարդը պաշտպանության իրավունքն է։ Ինչու ազգային ժողովը չընտրեց նախագահի ներկայացրած Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուին, արդյոք դա վկայում է, որ իշխանությունը արհամարական վերաբերմունք է դրսևորում նախագահի ինստիտուտի վերաբերյալ։ Նախագահ իրավասու է, իրավունք ունի, լիազորություն ունի առաջադրել թեկնածու, ազգային ժողովը իրավունք ունի ընտրել կամ չընտրել առաջադրված թեկնածուին, դրա համար կատարվում է փակ գաղտնի քվեարկություն։ Մի վարկյան ես ավարտեմ, սա շատ հստակ պիտի արձանագրենք, որ վերաբերմունք չի թեկնածուին ներկայացնող ինստիտուտի նկատմամբ։ Արարատ Միրզոյանը նիստերից մեկի ժամանակ հայտարարեց, որ իրեն ապառիկ չեն տալիս, ինչու է դա ակնկալանք դրել ազգային ժողովի նախագահի հաշիվների վրա։ Ես ապառիկներ վարկեր ունեի և հիմա էլ ունեմ, իմ հաշվին կալանք էր դրել, որովհետև մեքենայի ոչ ճիշտ վայրում կայանման հետ կապված դուգանք էր եկել, որին մենք չենք ժամանակին հետևել, ժամանակին չենք վճարել, հարկադիր դահակը արել էր այն, ինչ պիտի անի, իմ հաշվին կալանք էր դրել։ Խորհրդանի խոսնակն ասաց, հաշիվների վրա կալանք դնելու պատճառով ստիպված է եղել հեռուստացույցը կանխիկով գնել։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։
Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը ընդունել է իր հրավերով Հայաստանում գտնվող Վիետնամի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Խուանգ Բինկուանին։ Ջերմբարեկամական զրույցի ընթացքում կողմերը քննարկել են տնտեսական և քաղաքական գործակցության հնարավորությունները։ Գագիկ Ծառուկյանը նշել է, որ Հայաստան ու Վիետնամն ունեն մեծ ներուժ տարբեր ոլորտներում արդյունավետ գործակցություն ծավալելու համար։ ԲՀԿ նախագահը պատրաստակամություն է հայտնել աջակցելու վիետնամցիներ դրողներին Հայաստանում բիզնես գործունեություն ծավալելու համար։ Վիետնամցի պաշտոնյան լիդերին հայտնել է, որ հիացած է Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատի արտադրանքով և ցանկություն ունի գործակցություն սկսելու գործարանի հետ։ Տնտեսական գործակցության նոր հեռանկարներ Հայաստանի և Վիետնամի միջև։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հերավերով մեր երկրում է Վիետնամի իշխող կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպմանը Խուանգ Բինկուանը նախ շնորհակալություն է հայտնում հրավերի և բարձր մակարդակի ընդունելության համար, ապա անդրադառնում ԲՀԿ առաջնորդի նախաձեռնությամբ Հայաստանում անցկացվող կլոր սեղան քննարկման կարևորությանը։ Շնորհակալ եմ հրավերի համար, պարոն Ծառուկյան։ Ես առաջին անգամ եմ Հայաստանում ու շատ տպավորված եմ։ Կարծում եմ, որ ձեր կազմակերպած կլոր սեղանը, որին մասնակցում էին ԵԱՏՄ անդամ 5 երկրների՝ Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի և Ղրղստանի, ինչպես նաև Սերբիայի, Վիետնամի և Տաջիկստանի քաղաքական կուսակցությունների ղեկավար ներկայացուցիչները, մեր հարաբերություններում նոր էջ կբացի։ Հիացած եմ ընդունելության բարձր մակարդակով և հայկական ջերմ հյուրընկալությամբ։ Ձեր ջանքերի շնորհիվ մեր բոլոր քննարկումներն անցան կառուցողական մթնոլորտում, իսկ դրանց դրական պատուգները վստահ եմ տեսանելի կլինեն մոտ ապագայում։ Բոլոր մասնակիցները եկան մեկ միասնական գաղափարի։ Պետք է ինտենսիվ գործակցել տարբեր ուղություններով։ Շնորհավորում եմ ձեզ կատարած փայլուն աշխատանքի և օգտակար նախաձեռնության համար։ Հայաստանն ու Վիետնամն ունեն մեծ ներուժ տարբեր ոլորտներում արդյունավետ գործակցություն ծավալելու համար, իր հերթին նկատում է Գագիկ Ծառուկյանը, իսկ դրա համար առաջին հերթին կարևոր են նոր կապերը, ծանոթությունն ու փոխադարձ շփումը։ Ակտիվ և շարունակական գործակցություն սկսելու համար երկու երկրներին կարող են հետաքրքիր լինել տարբեր ոլորտներ։ ԲՀԿ առաջնորդն առանձնացնում է հատկապես բարձր տեխնոլոգիաներն ու նորարարության վրա հիմնված նախագծերը։ Ծանոթությունն ինչ խոսք է առաջին ու ամենակարևոր քայլն է։ Համաշխարհային այս բարդ քաղաքական շրջափուլում, երբ կա նաև տնտեսական անկում, շատ կարևոր են միասնական ջանքերը առկա մարտահրավերներին դիմակայելու համար։ Միայն միասնական ջանքերով մենք կարող ենք հասնել դրական արդյունքների մեր երկրներում։ Ժամանակն է նոր տեխնոլոգիական գաղափարների կիրառման։ Ես միշտ ուրախ կլինեմ ընդունել թե քաղաքական և թե տնտեսական ոլորտների ներկայացուցիչների տարբեր երկրներից։ Միասին մենք կարող ենք արդյունավետ գործակցություն ծավալել իշխան մեր երկրների և ժողովուրդների։ Նմանօրինակ քննարկումները լավագույն հարթակն են նոր կապեր հաստատելու և ակտիվ աշխատանքի ուղիներ նախանշելու համար։ Վիետնամցի բարձրաստիճան հյուրը, չնայած կարճ ժամանակահատվածին, հասցրել է ուսումնասիրել Հայաստանի շուկան, ավելին զարմացած է, չնայած մեծ պոտենցիալին, երկու երկրների միջև ապրանքաշրջանառության ծավալը ցածր է։ Խուանգ Բինկուանը չափազանց տպավորված է Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատով, ասում է, համտեսել է բարձրորակ արտադրանքն ու մտքում արդեն գործարանի հետ գործակցության նախագիծ է կազմում։ Ես ուսումնասիրել եմ ԵԱՏՄ երկրների վերջին տարիների տնտեսական աճը։ Այն կայուն զարգացում է ապրում։ 28%-անոց աճը խոսում է միության տնտեսական կենսունակության մասին։ Չնայած սրան, դեռ բավականին մեծ չիրացված ներուժ կա։ Հայաստանում անցկացրած այս երկու օրերի ընթացքում ես ուսումնասիրեցի ձեր շուկան և զարմացա, թե ինչու է մեր երկրների միջև ապրանքաշրջանառությունը այսքան ցածր մակարդակի վրա գտնվում։ Կարծում եմ, մենք առավել արդյունավետ կարող ենք օգտագործել ձեր երկրի տնտեսական ներուժը և բավականին շատ ապրանքներ արտահանել Հայաստանից։ Առանձնահատուկ ուզում եմ շեշտել Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի արտադրանքի մասին։ Այսօր ես այցելել եմ կոմբինատ և պետք է ասեմ, որ հիացած եմ։ Կոմբինատի արտադրանքն իրոք բարձրակարգ է։ Վիետնամական շուկան մեծ ցանկություն ունի նման որակի հայկական խմիչքներ ներկրել։ Գագիկ Ծառուկյանը սիրով գործակցություն սկսելու պատրաստակամություն է հայտնում, խոստանալով անհրաժեշտության դեպքում վիետնամցի գործընկերներին անձամբ ծանոթացնել Հայաստանի տնտեսական հնարավորություններին և շուկայի առանձնահատկություններին։ Ես սիրով կընդունեմ ձեր բոլոր ներկայացուցիչներին։ Պատրաստ եմ անվճար տարածքներ հատկացնել վիետնամցի իմ գործընկերներին բիզնես գործունեություն սկսելու համար։ Կարող ենք համատեղ առևտրի կենտրոն ստեղծել, որտեղ կներկայացվի ձեր երկրի արտադրանքը։ Պատրաստ եմ սիրով ընդունել և ցանկացած հարցով օժանդակել բոլոր այն գործարարներին, ովքեր ցանկանում են մեր երկրում ստեղծել բարիք։ Մեր ապրանքներն իրոք մեծ պահանջարկ ունեն թե ԵԱՏՄ երկրների և թե եվրոպական շուկաներում։ Պարզապես պետք է համապատասխան ենթակառուցվածքներ ստեղծել
արտահանման գործընթացը արդյունավետ կազմակերպելու համար։ Ես ինքս պատրաստ եմ ներդրումներ կատարել, որպեսզի այդ աշխատանքներ նախապան ընթանան։ Գագիկ Ծառուկյանն ու Խոանգ Բինկուանը քննարկում են նաև միջկուսակցական և միջխորհրդարանական գործակցության ընդլայնման անհրաժեշտությունը, այդ ճանապարհին կարևոր համարելով հաճախակի փոխադարձ այցելությունները։ Խոանգ Բինկուանը Գագիկ Ծառուկյանի գլխավորած պատվիրակությանը հրավիրում է Վիետնամ, ԲՀԿ առաջնորդը սիրով ընդունում է հրավերը։ Ի նշան երախտագիտության վիետնամցի պաշտոնյան Գագիկ Ծառուկյանին հուշանվեր է հանձնում։ Գագիկ Ծառուկյանն ու Խոանգ Բինկուանը հանդիպումը խիստ արդյունավետ են գնահատում։ Հաջորդ հանդիպմանը, որը կկայանա մոտ ապագայում, քննարկելու են համատեղ գործակցության հաջորդ քայլերը։ Հակոբ Գևորքյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության օժանդակությամբ Հայաստանում մեկնարկում է գյուղական տնտեսական զարգացում նոր տնտեսական հնարավորություններ ծրագիրը։ Այն աջակցելու գործող փոքր և միջին ձեռնարկություններին՝ ջերմոցային տնտեսություն, ջրերի արտադրություն, մեղվաբուծություն, մրգի և բանջարեղենի վերամշակում։ Առաջիկա 5 տարիներին ուշադրության կենտրոնում կլինեն այս ոլորտները։ Հայաստանում Միացյալ Նահանգների նորանշանակ դեսպան Լին Թրեյսին կարևոր է համարել գյուղատնտեսական ոլորտի զարգացումը մեր երկրում լայնածավալ տնտեսական աճ և տարածաշրջանային զարգացում երաշխավորելու գործում։ Հայաստանի 60 համայնքում 100 գործող ֆերմերներ 15,000 դոլար դրամաշնոր կստանան։ Մեկնարկում է գյուղական տնտեսական զարգացում նոր տնտեսական հնարավորություններ ծրագիրը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության օժանդակությունը կնպաստի մեր գյուղական տնտեսության զարգացմանը։ Շեշտադրում ենք անհրաժեշտությունների վրա, նոր տեխնոլոգիաների վրա, փոքր ձեռնարկատիրության վրա, այսինքն այն ամենի, ինչը կբերի գյուղական շրջանների, իսկ մեր երկրում գյուղական շրջանները ոչ միայն կարա տեսակարարկշռով է շատ, այլ նաև իրենց ցավոք սրտի նաև հիմնախնդիրներով։ Այս ծրագրի հիմնական ուղղությունները և գյուղնախարարությունում մշակված գյուղատնտեսության զարգացման ռազմավարական ուղղությունները համընկնում են, նույնպես օգտագործում են համակարգային մոտեցում մեր գյուղի խնդիրները լուծելու համար։ Բարձրացնելու են գործող ֆերմերների տնտեսությունների արդյունավետությունը, աջակցելու գործող փոքր և միջին ձեռնարկություններին։ Կօգնեն միջազգային ստանդարտներին համապատասխան կազմակերպել արտադրությունները, ինչը կհեշտացնի արտադրանքի արտահանումը։ Սարք սարքավորումների ձեռքբերման համար ծրագիրը պատրաստ է աջակցություն ցույց տալ։ Կոնկրետ ճրի արտադրության մեջ լավ տեխնոլոգիաներ և երրորդ երկրի պայման լինելու դեպքում էլեկտրական չորանոցներում արտադրվող ճիրը շատ ավելի բարձր որակ է ունենում և սննդի անվտանգության ուրեմնականներին համապատասխան է լինում։ Ջերմոցային տնտեսություն, ջրերի արտադրություն, մեղվաբուծություն, մրգի և բանջարեղենի վերամշակում առաջիկա հանգամյակում այս ոլորտները կլինեն ուշադրության կենտրոնում։ Մեր երկրում Ամերիկայի Միացյալ Նահանգների նորանշանակ դեսպան Լին Թրեյսին արդեն հասցրել է վայելել հայկական գինու համը, համտեսել ջրերը։ Տպավորված է նաև վստահ, որ այս ծրագիրը կաջակցի ձեռնարկատիրության զարգացմանը։ Տնտեսական հեղափոխության կառավարության ծրագիրը նաև նպատակ ունի վերացնել խոչընդոտները բիզնես միջավայրի համար, ինչը բիզնեսին զարգանալու հնարավորություն կտա։ Գյուղական տնտեսական զարգացում նոր տնտեսական հնարավորություններ ծրագիրը ևս ուղղված է անհատի ներուժի իրացմանը։ Շահառու համայնքները կընտրվեն առաջիկա 3 ամիսներին։ Հասմիկ Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հայաստանի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին պետ Միհրամ Պողոսյանը, ով գտնվում էր հետախուզման մեջ, Ռուսաստանի իրավապահների կողմից հայտնաբերվել և ձերբակալվել է Կարելիայի Հանրապետության Պետրոզավոց քաղաքում։ Գլխավոր դատախազությունն իրականացնում է անհրաժեշտ ընթացակարգերը Միհրամ Պողոսյանին Հայաստանի իրավասում արմիներին հանձնելու գործընթացը կազմակերպելու համար։ Այս պահին պատրաստում են անհրաժեշտ փաստաթղթերը, որը նախատեսված ժամկետում կներկայացվի ռուսական կողմին։ Հիշեցնենք, Երևանի ընդհանուր իրավասության դատարանը որոշել է բավարարել ՀԿՑ քննիչի միջնորդությունը Միհրամ Պողոսյանին կալանավորելու մասին։ Վերջինս 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 308-րդ հոդվածի 2-րդ մասով ներգրավվել էր որպես մեղադրյալ այն բանի համար, որ օգտագործելով պաշտոնյական դիրքը վատման եղանակով առանձնապես խոշոր չափերով գույք է ապշտակել և չարաշահել իր պաշտոնյական լիազորությունները, ինչն առաջացրել է ծանր հետևանքներ։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր ԵԿՄ նախկին նախագահ Մանվել Գրիգորյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Մարինե Մելքոնյանի նախագահությամբ այսօր հերթական անգամ մերժել է Գրիգորյանին 10 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակելու վերաբերյալ պաշտպանների միջնորդությունը։ Նրա փաստաբան Արսեն Մկրտչյանը լրագրողների հետ զրույցում նշել է, որ այս անգամ դատարանը օրինական որոշում է կայացրել, հիմք ընդունելով այն հանգամանքը, որ գործը արդեն ուղարկվել է այլ կազմով դատարան։ Մի շարք ծանր հոդվածներով մեղադրվող նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանը մարտից գտնվել նվում է քաղաքացիական հիվանդանոցում։ Փաստաբանների պնդմամբ նրա առողջական վիճակը շարունակում է ծանր մնալ։ Այնտեղ ունեցել եմ եւ դրական եւ բաց
Մերժելա, բայց մերժելա օրինական հիմքով եւ երևի թե Մամուլ Գրիգորյանի քրեական հետապնդման սկսվելու պահից առ այսօր սա Մարինե Մելքոնյանի կամ Արսեն Նիկոլսյանի կողմից միակ պատճառաբանված օրենքի հետ աղերս ունեցող դատական միջանկյալ ակտն է, քանի որ գործն արդեն փոխանցված է այլ կազմով դատարան եւ տվյալ պարագայում կստացվեր, որ դատարանը, եթե բավարար է ռեսմի շնորհությունը, դուրս կգար իր լիազորությունների շրջանակներից, այսինքն առնվազն գոնե մի հրաշք տեղի ունեցավ Մարինե Մելքոնյանը Մամուլ Գրիգորյանի գործով օրենքի հետ աղերս ունեցող որոշում կայացրեց։ Երևանում Մարիխուանայի միջազգային օրը նշած միջոցառման կազմակերպիչը ազգային ժողովի իշխող Իմքայլի խմբակցության պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանի հարազատ եղբայրն է՝ Ալեքսանդր Բաղդասարյանը։ Տեղեկությունն այսօր հաստատել է անձամբ պատգամավորը, նշելով սակայն, որ ինքը Մարիխուանա չի օգտագործում եւ իր ազգականների նրանց տեսակետների հետ չի ցանկանում նույնացվել։ Մեր ընտանիքը բավականին մեծ է, նրանք ապրում են լրիվ տարբեր տեսակետներով, նշել է Նիկոլայ Բաղդասարյանը։ Հարցին, թե ինչ դիրքորոշում կունենա, եթե Մարիխուանայի օրինականացման վերաբերյալ նախագիծը ներկայացվի խորհրդարան, պատգամավորն ասել է՝ դա թիրը, որը պետք է ուսումնասիրվի։ Քանի որ որոշ ժամանակ Ամերիկայում մասկացել է, գիտեմ, ընդ որինականը, Վրաստանը միտե չեմ սխալմ որինականը, որիշ պետություն եմ, չգիտեմ, պատիժան նախատեսում, հետևաբար պետք է հարցեր կամ խոր ուսումնասիրվի, որտեվ իրոք ընկերներ ունեն, որ օգտագործում են այդ պայքարը մի այլ կարգի, ընկերներ ունեն, որոնք դեմ են դրան։ Ես ընդհանրապես չեմ օգտագործում, ոչ, գյալցեմ։ Ես անկապ չի գալիս։ Ձեր ընկերները պաշտոնյաներ են այս պետական կառավարման։ Չէ, իմ ընկերները մեր այդ ընկերներն են։ Շարունակում ենք թողարկումը։ Լիբիայի ժամանակավոր կառավարությունը մարտին պաշտոնապես հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև է ընդունել։ Լիբիայի արտգործնախարարության համաձայն ապրիլի 24-ին երկրում կազմակերպվել էին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառումներ։ Ընդունված բանաձևում ներկայացված է պատմական տեղեկան Կոսմանյան կայսրությունում հայերի կալանավորումների, տեղահանությունների, հայ մտավորականության սպանությունների, հայ բնակչության մահվան երթի մասին դեպի Սիրիայի ապնապատներ։ Լիբիայի նախարարների խորհուրդը աշխատանք է տանում որոշում ընդունելու, որի համաձայն այսուհետև երկրում ամեն տարի ապրիլի 24-ին կոչվի հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Թուրք հայտնի պատմաբան Թաներակչյանի Սպանության հրամաններ, Թալիաթ Փաշայի հերագրերը եւ հայոց ցեղասպանությունը գիրքը թարգմանվել է հայերեն։ 1915-ի ոչրագործություն ուսումնասիրող Ակչյամը գրքում ապացուցում է, որ թուրքերի կողմից ցեղասպանության հերքման բոլոր փաստարկները սուտ են։ Նա պատմում է, որ թուրքական ժողտողականությունը սկսել է ցեղասպանությանը զուգահեռ։ Հայերին զանգվածաբար ոչնչացնելու հրամանները թուրք հայտնի պատմաբանը գտել է Թալիաթ Փաշայի հերագրերում։ Հայոց ցեղասպանության ուսումնասիրությունը նոր փուլ է մտնում։ Մեկնարկ նազդարարում է թուրք պատմաբան Թաներակչյանի նոր գիրքը՝ Սպանության հրամաններ, Թալիաթ Փաշայի հերագրերը ու հայոց ցեղասպանությունը։ Ուսումնասիրողների կարծիքով հայերեն թարգմանված այս գիրքը թուրք դիվանագետների եւ գիտնականների կեղծարար ջանքերը հավասարեցնում է զրոյի։ Ամբողջ ընթացքում, երբ ես կարդում էի գիրքը ու հետագայում թարգմանում, հիանում է այն մասնագիտական հատկանիշներով, որ ունի այս հեղինակը։ Այսինքն նա ուսումնասիրել էր գրեթե ամենին։ Հայոց ցեղասպանությունը սկսել է ժխտվել իրականացման առաջին վայրկյաններից սկսած։ Եվ սա այս գրքի, կարող եմ ասել, իմաստն է։ Թաներակչյանը համաձայնեց գրքի հայերեն իրավունքները մեզ տրամադրել անվճար, առանց որևէ հոնորարի։ Հուլիսից սկսվել են աշխատանքները եւ գրեթե 9 ամիս են տվել նաեւ այն պատճառով, որ պարզվեց ընթացքում Անդրանիկ Օքսֆորդի համալսարանում սովորելու հազարությունների ընթացքում կատարում էր շտկումները, Թաներակչյանը ուղարկում էր մոտավորապես 50 շտկում 300 էջում։ Հայոց ցեղասպանության ուսումնասիրման ու ճանաչմամբ զբաղվող թուրք պատմաբանը գրքում ներկայացնում է փաստեր, համաձայն որոնց թուրքերը թաքցրել են ոչրագործության եղելությունն ու պնդել, որ կենտրոնական իշխանությունից հայերին սպանելու հրաման չի եղել։ Ակչամն ապացուցում է, հայերին սպանելու հրամանները եղել են Թալիաթ Փաշայի հերագրերում։ Օսմանյան պաշտոնյաները օգտագործում էին 2-ից մինչև 5 նիշ ունեցող կոդավորման համակարգեր գաղտնի հաղորդակցվելու համար։ Վճռական պահն այդ կոդավորման տրամաբանությունը հասկանալն էր, դրա համար շատ երկար ժամանակ պետք եղավ, շատ աշխատանք, այնպես որ դա էր ամենադժվարը։ Ակչամի ջանքերով արդեն հասանելի են նաև Օսմանյան մի շարք կարևոր արխիվային փաստաթղթեր։ Ըստ պատմաբանի դրանցում բազմաթիվ չգտնված ապացույցներ կան, որոնք պետք է փնտրել։ Պատմաբանը հիմա աշխատում է ցեղասպանությանը վերաբերող երկու կարևոր նախաձեռնությունների ուղղությամբ։ Նա ձեռք է բերել գաղտնի փաստաթղթեր, որոնցով կկարողանա հստակեցնել կոտորածների վիճահարույց ժամկետները։ Երկրորդ կարևոր նախագիծը, որի վրա աշխատում եմ, հայոց ցեղասպանության կազմակերպման եւ իրականացման գործում Ջեմալ Փաշայի դերն է։ Բոլորին հայտնի է, որ նա Ստամբուլում երիտթուրքերի առաջնորդ
ոլորտներից մեկն էր։ Խոսակցություններ կան, թե փորձել է փրկել հայերի կյանքը։ Հիմա ես փորձում եմ հասկանալ, թե որն է եղել նրա իրական դերը հայոց ցեղասպանության տարիներին։ Մեծ իրարանցում առաջացրած գրքի հայերեն տարբերակը այսօրվանից վաճառքում է։ Հակոբ Գևորքյան, Սամվել Արամյան, Էպիկենտրոն։ Վրացկամարտի Հայկական ազգային ֆեդերացիաների ներկայացուցիչները հաջող ելույթներ են ունեցել Ուկրաինայի Խերսոն քաղաքում կայացած միջազգային մրցաշարում։ Մրցավայր մեկնած մեր բոլոր մարզիկները հայրենիք են վերադարձել մեդալով։ Մեր պատվիրակները նվաճել են 6 մեդալ, որոնցից մեկը ամենաբարձր հարգի։ Թիմային պայքարում Հայաստանի պատվիրակները արժանացել են երկրորդ մրցանակին։ 1 ոսկե, 3 արծաթե և 2 բրոնզե մեդալ բրոնզկամարտի Հայկական ազգային ֆեդերացիայի ներկայացուցիչները հարուստ տավալով են վերադարձել Ուկրաինայի Խերսոն քաղաքում կայացած Նիկոլայ Մանգերայի անվան միջազգային մրցաշարից։ Այս մրցաշարը համարվում է ԱԻԲ-ի ակարգի մրցաշար, և այս անգամ էլ բավականին ուժեղ կազմ էր հավաքել։ Մրցաշարին մասնակցում էին 10 երկրի ներկայացուցիչներ, որոնցից շատերը աշխարհի ու Եվրոպայի առաջնությունների մրցանակակիրներ ու մասնակիցներ էին։ Ուրախությամբ պետք է փաստենք, որ Հայաստանի պատվիրակները բավականին հաջող հանդես եկան այս մրցաշարում։ Մրցավայր մեկնած մեր ոչ մի մարզիկ ձեռնուն այն չմնաց։ Կաշվե ձեռնոցի հայ պատվիրակներից ոսկե մեդալակիր դարձավ 69 կիլոգրամ քաշային Գուրգեն Մադոյանը, ով տպավորիչ մենամարտեր անցկացնելով դուրս եկավ եզրափակիչ և եզրափակիչում էլ քեղեցիկ ու գրագետ մենամարտ վարելով վստահ հաղթանակ տոնեց Ալժիրը ներկայացնող Չեմսերին Կրոմաուի նկատմամբ ու դարձավ մրցաշարի հաղթող։ Մեր մարզիկները Հայաստանին ժամանել այս գիշեր արդեն Երևանում, մեր չեմպիոնը խոստովանում է, որ բավականին բարդ ու դժվարին մենամարտեր է անցկացրել։ Ընդհանուր մենամարտերը բավականին փորձառու տղեկ էին, դեմիս ճիշտ այն տարիքայինների հետ էի, հետո արդեն ինձանից մեծ, էլի այնտեղ առաջի համարներ Ուկրաինայի, հետո Ալժիրից ֆինալում մենամարտեցի Ալժիրի բրոնզկամարտիկի հետ, Ալժիրից էր ինքը, այնտեղի առաջի համարներ։ Ու չեմպիոնությունը դիտի առաջի մեծ քայլն էր, սենց ասած, սենց մեծ տուրնիրի մեջ, որ մեծերի մեջ արեցի, մեծ հասակների մեջ, ինքնա անբացատրելի է ուղղակի այդ ցանկալիա, որ միշտ սենց է զգացողությունը ապրենք։ Մադոյանը նաև նշեց, որ բրոնզկամարտի Հայկական ազգային ֆեդերացիան հնարավորություն է ընձեռում ավելի շատ մրցաշարերի մասնակցել, իսկ այսպիսի մրցաշարերը իրենց հերթին նպաստում են ավելի մեծ փորձ ձեռք բերելուն։ Ինչքան շատ ենք սենց մրցումների մասնակցում, քո մեջ մտածում ես, որ արդեն պատրաստ ես քիչ-քիչ ավելի մեծ քայլեր անելու, ու շնորհիվ մեր պարոն Հովսեփյանի, մեր ֆեդերացիայի նախագահի, սենց բաներ, եթե շուտ-շուտ կազմակերպվի, մենք ավելի մեծ քայլերով առաջվա համեմատ, ավելի մեծ քայլերով կետանք դեպի օլիմպիական վարձունքներ։ Գուրգեն Մադոյանից բացի Նիկոլայ Մանգերայի անվան միջազգային մրցաշարում պատվոհարթակ բարձրացավ ևս 5 հայ մարզիկ՝ 52 կիլոգրամ քաշային Բարեղամ Հարությունյանը, 56 կիլոգրամ քաշային Ժիրայ Սարգսյանը և 64 կիլոգրամ քաշային Կարեն Տոնականյանը նվաճեցին արծաթե մեդալ, իսկ Աշոտ Մխիթարյանն ու Գորներ Սիսյանը կանգնեցին պատվոհարթակի 3-րդ աստիճանին։ Թիմային պայքարում Հայաստանի պատվիրակներն արժանացան 2-րդ մրցանակին, զիջելով միայն տանտերերի Ուկրաինայի հավաքականին։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։ Հայաստանում Բիլայնի հասարակայնության հետ կապերի ծառայության ղեկավար Նայր Անազարյանը դասախոսություն է կարդացել Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի PR և հաղորդակցային տեխնոլոգիաների մագիստրոսական ծրագրի և հայկական PR ասոցիացիայի հիմնադրած PR դպրոցի ուսանողների համար։ Ընկերության PR ղեկավարն ուսանողների հետ կիսվել է մասնագիտական գաղտնիքներով և ներկայացրել հանրային կապերի ոլորտում Բիլայնի կատարած աշխատանքն ու դրա արդյունքները։ Բիլայնը խոշոր հեռահաղորդակցության ընկերություն է, որն ունի հանրության հետ շփման հարուստ փորձ և ամեն ինչ անում է իրականացվող աշխատանքներն ավելի տեսանելի դարձնելու, նորարարական գաղափարներով առաջ շարժվելու համար։ Պատահական չէ, որ ապագա PR մասնագետները դասախոսություն լսելու նպատակով այցելում են հենց Բիլայն ընկերություն։ Հայաստանում Բիլայնի հասարակայնության հետ կապերի ծառայության ղեկավար Նայր Անազարյանը ապագա PR մասնագետների համար դասախոսություն կարդաց և կիսվեց հաջողության հասնելու ու նպատակներն իրականացնելու իր անձնական փորձով։ Ժամանակ հետ էլ ավելու ավելի ակնհայտ է դառնում հաղորդակցության և PR մասնագետի դերը մեր հասարակական կյանքում, ինչպես նաև խոշոր և միջին բիզնեսներում։ Այդ իսկ պատճառով այսօր որոշեցինք կիսվել մեր ընկերության որոշ գաղտնիքներով ուսանողների հետ, ինչպես նաև պատմեցինք մեր հաջողության պատմությունները։ Ամենակարևորը, ես խորհուրդ տվեցի մեր ուսանողներին, որպեսզի իրենց առջև դնեն նպատակներ և միշտ փորձեն հասնել իրենց նպատակներին, երբեք չմտածեն, որ ինչ-որ ձախողումների պատճառով չպետք է մինչև վերջ գնալ։
Նայրա Նազարյանի խոսքով խոշոր ընկերության իրականացրած գործնական քայլերի ուսումնասիրությունն օգտակար լրացում կլինի ուսանողների տեսական գիտելիքներին և ձեռքբերած հմտությունները կարող են ապագայում կիրառել։ Հայկական PR ասոցիացիայի նախագահ Աստղիկ Ավետիսյանի խոսքով էլ Հայաստանում հանրային կապերի արեստավարժ մասնագետների մեծ պահանջարկ կա։ Երևանի պետական համալսանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի PR և հաղորդակցային տեխնոլոգիաների մագիստրոսական ծրագրի և PR դպրոցի ուսանողները ստեղության այսօր ստանում են տեղեկատվություն հենց գործատուից, ինչ է տեղի ունենում, ինչպես են իրենք հաղորդակցային տեխնոլոգիաները կամ գործիքները օգտագործում, և սա շատ լավ հնարավորություն է, որ կարողանանք լրացուցիչ գիտելիքներ և հմտություններ փոխանցենք ուսանողներին։ Դասախոսությունից հետո ուսանողներն այցելեցին Բիլայնի կապի թանգարան և ծանոթացան երկրում հեռահաղորդակցության զարգացման պատմության հետ։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարիք ցտեսություն։